դետալներ։ Հասկանաք, թե ինչ են անում 10%-ը, որ չեն անում 90%-ը արդեն կոնկրետ կետերով։ Ուրեմն, բիզնեսի հիմքում, բնականաբար առաջին հերթին, ընկած է պրոդուկտը, չէ՞։ Գրանցումից հետո նորեկները միանում են աշխատանքային չատին, շատ չատերը ուղղակի ուսուցում ստանալու համար։ Կամ կատարում են առաջի գնումներ ու վերջ։ Սկսում են սպասել։ Սա շատ սխալ ստրատեգիա է։ Ինչի համար, որովհետև ցանցային բիզնեսում մեզ վճարում են արդյունքի համար, ոչ թե սպասելու համար, այլ կոնկրետ գործողությունների համար։ Իսկ սպասել կամ գնումներ անել, մտածել, որ կարևոր քայլ է սարել, մնամ չատում, հետևեմ, թե երբ կլինի ինչ-որ տրեյնինգ, հետևեմ, թե նա ստացքս երբից կաշխատեցնի, աշխատեմ։ Պետք է լինել ավելի նախաձեռնող ու ոչ մի օր չկորցնել բիզնեսում։ Հիմա օրինակով բացատրեմ։ Բացատրեք, պատկերացնեք, բացել ենք խանութ, օրինակ հագուստի խանութ ենք բացել, և հաջորդ օրը, օրինակ, գնացել ենք տուն հանգստանալու, հա՞։ Այսինքն բացել ենք խանութը և ոչ մի քայլ չենք անում, հա, օքեյ, փող ենք դրել, ծախս ենք արել, բացել ենք, բայց մենակ դա հերիք է, որ այդ բիզնեսը մեզ բերի ցանկալի արդյունքներ, մենակ դա բավական է, որ մենք մեր ուրեմն ծախսերը հանենք և սկսենք փող աշխատել։ Բնականաբար չէ, չէ՞, այսինքն ցանկացած մարդ, ով ինչ-որ ներդրում անում անգամ բիզնեսում ու բացում է իր բիզնեսն հիմնում, իրան մի շարք ակտիվ քայլեր են սպասվում, հաճախորդների ներգրավում, գովազդ, չէ, աշխատակազմին են աշխատացնում, այսպես ակտիվ աշխատանքային պրոցես ամեն օր։ Եվ մի հատ ուրիշ հարցել եմ ուզում ձեզ տամ, օրինակ մեր բիզնեսը դե օնլայն հարթակում է հիմնականում, ու պատկերացրեք, որ ձեր խանութը ու ձեր բիզնեսը ձեր այն սոցկայքն է, որով որ դուք ներկայանում եք մարդկանց։ Ու պատկերացրեք, դուք բացել եք, դուք որպես ներկայացուցիչ ունեք ձեր գովազդը, ունեք ձեր նկարները, ինչ-որ դուք առաջարկում եք ձեր բիո դաշտում գրված է, ձեր ինֆորմացիա բաժնում գրված է, այսինքն այն ինչ-որ պետք է դաշտում, հա՞։ Բայց, օրինակ, մեկ օր դուք ակտիվ եք, սթորիներ եք անում, հարցումներ եք անում, մարդիկ ովքեր գնում են պատասխանում եք, օգնում եք, հաջորդ օրը դուք հավես չունեք ու որոշում եք, որ այդ օրը չեմ մտնում սոցկայք, այս օրը չեմ զարգացնում, չեմ զբաղվում։ Նույնն է, որ դու բացել ես խանութ, ակտիվ աշխատում ես մի օր, հաջորդ օրում արդեն պետք է որևէ պրոդուկտ, իրան է տորն ապես, բայց դուք եք որ հավես չունեք, որովհետև չեք բացել խանութը, նույն բանն է։ Այսինքն, եթե դուք աշխատում եք օնլայն հարթակում, դուք պետք է դրան շատ լուրջ վերաբերվեք, և պետք է մարդը իմանա, որ դուք ընկերության այն ներկայացուցիչն եք, որ իրան պետք եղած ժամանակ, եթե դիմի, դուք իրան կօգնեք։ Հասկանում եք, այդ ամեն ինչ կան կարևորը։ Այսինքն, դուք պետք է սիրեք ձեր բիզնեսը և հասկանաք, որ դուք չեք եկել մեկ անգամ պատվերանեք, նստեք սպասեք։ Նախ դուք եկել եք, որ լինեք ձեր պրոդուկտի առաջին օգտվողը։ Հիմա կխոսենք այս ամեն ինչի մասին մի քիչ ավելի լայն։ Հասկանաք, թե ինչքան կարևոր է պրոդուկտի կիրառումը և արդյունքը մեր գլխավոր նպատակները ցանցային բիզնեսում։ Օգտագործել պրոդուկտը, ստանալ արդյունք, ցույց տալ մարդկանց, որ դա աշխատում է, ունեցեք տարբեր հավաքածուներ փորձարկելու և արդյունքը կիսելու համար։ Հիմա հարց. Կան մարդիկ, ովքեր եկել են ստեղ ուղղակի պրոդուկտ վաճառելու։ Ոչ։ Բոլորն են եկել մարքեթինգ պլանով լավ վարձատրվելու համար։ Իսկ համաձայն եք, որ դրա համար կարևորա ոչ թե պրոդուկտը վաճառել, այլ արդյունքը։ Համաձայն եք։ Օրինակ, շատերը շփոթում են ու մի տեսակ ցանցային բիզնեսը սկսում են վերածել մանրացախ վաճառքը, ինչը գցում է բիզնեսի ամբողջ էֆեկտը։ Դրա համար պետք է օգտագործել պրոդուկտը և սովորել խոսել պրոդուկտի արդյունքից։ Այսինքն, ստացվեց մենք էլի փող ենք աշխատում, չէ՞, որովհետև մենք վաճառում ենք արդյունքը և մենք վաճառում ենք մեր էմոցիաները, այսինքն, ինչ ստացել դու այդ ապրանքը օգտագործելուց հետո։ Այս ականսից երիկները այսպես են աշխատում։ Հիմա ստեղից գալիս է հաջորդ շատ կարևոր հարցը, թե որ պրոդուկտի հետ ես դու աշխատում։ Իսկ եթե պետք է այս ամբողջ աշխատանքը տարվի, որ դուք խոսակ մի հատ պրոդուկտից, որի արժեքը
1000 կամ 2000 դրամա, դուք բիզնեսից մաքսիմումը չեք ստանալու։ Դուք կկատարեք շատ աշխատանք, բայց դուք ստանաք չնչին գումարներ։ Ցավոք, այդպես են վարվում շատ ոչ պրոֆեսիոնալ ծիծեվիկներ։ Իսկ մեր նպատակը այն այսօր, որ դուք վերցնելով փորձը, իմ եւ քնարիկի փորձը, դառնաք ավելի փորձառու, ավելի արդյունավետ, ինչպես բանակցությունների հաշվով, այդպես էլ վաճառքների, այսինքն եկամուտներ ստեղծելու հաշվով։ Վաճառում ենք արդյունքներ, վաճառում ենք էմոցիաներ, ստանում ենք ավելի շատ, քան ուղղակի ապրանք վաճառելուց։ Համաձայն եք? Այո։ Հիմա հաջորդը, եթե անհրաժեշտ լիներ, որ մենք անձամբ վաճառեինք պրոդուկտը, ձեր կարծիքով ընկերությունը կստեղծեր մարքեթինգ պլան, շուկայի չեկեր, բոնուսներ, ստեղծեր ուղղակի այն մարդու համար, ով ուղղակի ապրանքն է վաճառում։ Բնականաբար չէ, ու եկեք նաև հասկանանք այն, որ ֆիզիկապես էլ մարդը չի կարողանալու նման ծավալներ մենակով տա։ Ցանցային մարքեթինգի գաղափարը հենց դրանում է, որ մենք իսկ արդյունքով եւ մենք ստեղծենք գնորդագործ ընկերական ցանց, չէ՞, եւ ստանանք ամենաբարձր չեկերը։ Ամենաբարձր թվերով բարձրատրվում են նրանք, ովքեր ոչ թե վաճառում են, այլ կիսվում են արդյունքով։ Եվ եկեք հիշենք մի հատ շատ կարևոր դետալ, մեկ ընդմիշտ հիշենք, ֆիքսենք, որ ցանցային բիզնեսում պետք է մենք ոչ թե խոսենք պրոդուկտից, ունենք մարդիկ, այո, կոնկրետ պրոդուկտ են գովազդում, մենք պետք է խոսենք, թե մենք ինչ ենք ստացել այդ պրոդուկտից արդյունքում, եւ դա անենք մաքսիմալ էմոցիոնալ ձևով։ Հիմա օրինակներով եք բացատրում, պատկերացնեք։ Օրինակ, մեր ընկերությունը, Բավերլիկ ընկերությունում կան բավականին բարձր վարկանիշ ունեցող պրոդուկտներ։ Նախ եկեք հասկանանք, երբ մենք կենտրոնանում ենք բարձր վարկանիշ ունեցող պրոդուկտների վրա, դա բարձրացնում է նաև մեր ընկերության վարկանիշը։ Եթե ընկերությունում կա պրոդուկտ, որը մեզ տալիս է բարձր միավոր, հետևաբար բարձր արդյունք, ինչի թողենք այդ պրոդուկտը եւ օգտվենք այժմ պրոդուկտից, որը էլի տալիս է արդյունք։ Բայց դու երբեք չես կարող օգտագործել, օրինակ, ավելի այժմ շարք, ճիշտ այնքան չեմ օգտվում այդ շարքից, որ անուններով էլ չեմ հիշում, Glam Team շարքի փոխարեն, ու մարդուն, օրինակ, հուսադրես, որ սպասի, որ դες ինչ արդյունք ես ունենալու, չէ՞, հնարավոր չի։ Մարդը թե ինքը վճարում է քիչ, ինքը մեծ արդյունք չի է սպասում, ասիկա մտածում է, դե լավ, ապրանքա պետք է առնեի, ինձ պետք էր առա։ Բայց երբ որ մարդուն խորհուրդ ենք տալիս օգտվել Glam Team շարքից, որը պրոֆեսիոնալ կոսմետիկ միջոց է մեզ տալիս, եւ ամենօրյա օգտագործման պարագաների մեջ խորհուրդ ենք տալիս ավելի լավը վարձնել, մարդը մեզ ասում է շնորհակալություն, ես ինչ լավն եմ։ Օրինակ ձեր մոտ եղել է, որ դուք շատ դժվարությամբ, բայց մարդուն տանեք նրան, որ ինքը իր կոսմետիկայի շարքը փոխի ու սկսի օգտվել Glam Team-ից, ու եղել է, որ այդ մարդը հետադարձ կապ պահի ձեզ հետ, զանգի կամ գրի ու ասի օպրես, ես ինչ լավն եմ։ Եղել է։ Լավ չի լսվում։ Այո։ Չէ, ուղղակի չեմ ուզում ասեմ, իրոք եղել է։ Այո։ Դե դուք աշխատում եք պրոդուկտներից։ Օրինակ ես նախինում ընդհանրապես չեմ կարևորել, անկեղծ ասում եմ։ Ես մտածել եմ ողջ ուզումը թողնի։ Ընկերություն տալիս է հնարավորություն, ուզում ես էժանը գնես, էժանը գնի։ Իմ գործը քեզ գրանցելն է, իմ գործը այն է, որ դու գրանցվես, օգտվես, ինչ ուզում ես գնի։ Ես ուշադրություն չէի դարձնում, մինչև ես չհասկացա, որ ես եկել եմ շատ փող աշխատել։ Ու կարևորը թե ինչ ա գնում իմ նորեկը։ Ինքը չպետք ա գնի այն, ինչ որ ինքն ա ուզում, ու ինքը մտածում ա, որ դե լավ, այսինչ բանը պետք ա առնի, ինքը պետք ա գնի այն, ինչ ունի բարձր ասարտիմենտ, բարձր վարկանիշ, որ ինքը տպավորվի, ինքը սիրի բիզնես, ինքը սիրի պրոդուկտը, ինքը լինի շնորհակալ, ու ինքը խոսի այդ պրոդուկտի մասին։ Կարա մարդը օգտագործի 1000 դրամանոց ինչ-որ կոսմետիկա կամ 1000 դրամանոց խնամք, ցանկացած միջոց, ինքը տպավորված դա 10 հոգու բազմ, կարա այդպես լինի։ Այո։ Իսկ կարա մարդը օգտագործի Glam Team շարք կամ տնտեսական միջոցների լավագույն միջոցները, եւ ինքը 10 հոգու 20 հոգու առաջ փողի, ուղղակի, քանի որ ինքը ունի արդյունք, ուղղակի իր էմոցիաներով կիսվի։ Դա ավելի լավ է։ Այնա չէ, որ ավելի եկամտապ է։ Ձեզ չեք մոռանում, ինչի համար եք հավաքվել։ Հավաքվել եք փող աշխատել, ուրեմն ամենքեն ինչը վերում է շատ գումար, չեմ նայում, որ դա դժվար է։ Հիմա կարևոր կետ է։ Չի կարելի այսօր ներկայացնել բիզնեսը կամ պրոդուկտը, իսկ վաղը ոչ։ Պետք է աշխատել սիստեմատիկ։
անում ենք այն, ինչը դժվար, որովհետև հաջողությունը հենց այդտեղ է։ Օրինակ ես ինչի համար ժամանակին չէի կենտրոնանում թանկ պրոդուկտների վրա, որովհետև այդ դժվար էր։ Ես մտածում եմ, լավ, ոնց։ Հետո երբ որ սկսեցի անել այն, ինչ որ դժվար է, հասկացա, որ ավելի շատ փող եմ աշխատում, ոչինչ որ դժվար է։ Հիմա է դժվար, վաղին համար էլ շատ հեշտ կլինի։ Դժվարը, օրինակ, սթորիներ նկարելը, բայց դու գիտեք, այդ բիզնեսի համար կարևոր գործիք է։ Հաճախորդը անընդհատ հետևում է։ Իմ համար սթորիները գիտեք ոնց է։ Ոնց որ երբ դու նկարում ես սթորիներ, քո խանութի դռները բաց է, կամ քո բիզնես առաջարկը բաց է մարդկանց համար։ Հենց չես նկարում սթորիներ, բիզնեսը փակվեց, կամ չունի էջը ինչ տես ունի։ Սոնայի համար շատ դժվար է եղել, ես պետք է իմ օրինակով պատմեմ, թող Սոնան պատմի, թե ոնց հաղթահարեց ու սկսեց նկարել սթորիներ։ Ես քո ակտիվ հետևորդն եմ ու դու գրեթե ամեն օր անում ես սթորիներ։ Սկզբում ինձ համար էլ շատ-շատ դժվար էր, անընդհատ Երևան ինտերնետում, անընդհատ նոր նկարներ, հատկապես որ ես ընդհանրապես չէի սիրում նկարվել, հատկապես վիդեո տարբերակներով նկարվելը դա իմ համար աբսուրդի ժանրից էր, բայց երբ որ ես սկսեցի բիզնեսը ու ես հասկացա, որ ես գումար եմ վաստակելու հենց նկարների եւ վիդեոների շնորհիվ, որովհետեւ եթե ես դա ցույց չտամ մարդկանց, կարող եմ ես միլիոններ վաստակել, բայց եթե դա չեն տեսնում մարդիկ, իրենք իհարկե ոնց էին գալու, չէ, իմ հետևից կամ հավատալու, որ ես դա անում եմ։ Սկսնակ ժամանակ իհարկե գումար չեմ հաստատել, բայց ունեցել եմ հաստատ շատ ասելիք մարդկանց եւ դա ցույց եմ տվել իմ սոցկայքերի էջերով։ Ճիշտ է, այդ ժամանակ մենք սթորիներ չէինք անում, ուղղակի նկարներ էինք տեղադրում, բայց երբ որ հասկացանք, որ դա արդեն հին է, որ ավելի ոնց որ ասած արդյունավետա սթորիները, հետագայում ավելացան ռիլսերը, որ էլի շատ դժվար էր ինձ համար, բայց ես դրանք սկսեցի անել, որովհետև եթե դու մշտապես ուզում ես զարգանաս, դու պետք է մշտապես կարողանաս նոր բան սովորել եւ նոր բան անել, քանի որ անընդհատ նույն գործողությունը անելով դու երբեք չես կարա ավելի շատ արդյունքի հասնես, ու հաղթահարելով իմ կոմպլեքսները, որը շատ դժվար էր, ես դա արեցի։ Հիմա ես էլի ունեմ կոմպլեքս, այնպես չի որ չունեմ, այդ կոմպլեքսը այն է, որ սթորիներով սկսեմ ուղղակի խոսել, պահի տակ եթե ասելիք եմ ունենում, վերցնել հեռախոսը ու խոսել, չնայեմ, որ այդ պահին ենթադրենք մազը սուրա կամ մաշկս այդ պահին լավ խնամված չի և այլն։ Հիմա ես աշխատում եմ այդ կոմպլեքսն էլ հաղթահարեմ, ու սթորիներում ոչ միայն դնեմ նկարներ կամ վիդեոներ, որտեղ որ ես չեմ երևում, դեռ չեմ երևում, բայց կգա մի ժամանակ, որ սթորիներով նաև դուք բոլոր ինձ կտեսնեք, որ ես ամեն օր ինչ-որ բան եմ խոսալու։ Այսինքն ինչ որ մի օր մենք սկսում ենք, ուղղակի սկսում ենք դրանում ամբողջացնել։ Օրինակ դժվար է աշխատել հաճախորդների հետ, սկսնակների հետ։ Իմ համար օրինակ ես ամենից շատ դժվար է աղել սկզբում, ու ես դա արել եմ, որովհետև դժվար է աղել։ Հիմա կարող ասեմ ձեր համար մի քիչ տարօրինակ թվա, բայց ինչ դժվար է ինձ հավես է։ Որովհետև ինչ դժվար է, ես այդտեղ սովորում ու զարգանում եմ։ Ինչը հեշտ է, ոնց դեր մեկը ես անում եմ։ Սենց թենես, ես էլ անում եմ։ Ես այդտեղ չզարգացա, չսովորեցի նոր բան, չդարձա ավելի փորձառու։ Ոչ մեկ տեղում կանգնած չի հասել հաջողության։ Իսկ դուք ունեք երազանք եւ ինչ արժի։ Այսինքն ձեր երազանքը ունի իր գինը, չէ՞, բնականաբար։ Ձեր երազանքը ունի իր արժեքը ձեզ համար։ Բնականաբար դրա համար մենք պետք է, չէ՞, մեզ ներկություն տանք։ Սկզբում որ խոսեցիք մարզասրահի օրինակով, այսինքն շատ ժամանակ դժվար է, բայց գիտենք ես ինչի համար եք անում։ Եթե չես մոռանում վերջնական արդյունքի մասին, էլ այդքան էլ ոնց որ դժվար չի, ինչքան էլ տվյալ բան դժվար է, բայց դու մտածում ես ավելի դրական, քան երկրորդը։ Պետք է սովորեք վաճառել ինքներդ հենց ձեր օգտագործած պրոդուկտի արժեքը։ Օրինակի համար, ինչու եք դու գնում պրոդուկտը։ Կան մարդիկ, որ գնում են պրոդուկտը բալերի համար, կան մարդիկ, որ պրոդուկտը գնում են ուղղակի բալի համար։ Գնում եք, որովհետև սիրում եք, չէ՞։ Օգտվում եք բյութի լավ շարքից,
Ովքեր են օգտվում ձեռքը բարձրացնել? Օգտվում է մոտավորապես 20-30% ասած նայում եմ պատկերացնում եմ, եթե օգտվեն ավելի շատ մարդիկ, կունենաք ավելի շատ երկամուտներ։ Իսկ օգտվում եք գլանքին շարքից։ Անտի շատ հիմա հարց, օրինակ ձեր մոտ եղել է, որ մտածել եք, լավ, ես օգտվում եմ, բայց իմ նորեկը կամ իմ հաճախորդը դժվար օգտվի, որովհետև դա թանկ է։ Եղել է։ Նա իմ մոտ օրինակ դա եղել է, ես հաղթարը։ Ինչ եք մենք մտածում, դժվար թե այդքան գումար ունենա, ինչ կասի, չի գնի, նրա համար թանկ է, չէ՞ օրինակ, բայց եկեք ձեզ հետ միած բան ասեմ։ Մարդը գնում է խանութ, ուղղակի քաղցր գնելու համար։ Ինչի։ Որովհետև համով, չէ՞։ Այն էլ ոնց։ Համազյան աննան էլ հաստատ։ Որովհետև համով է, դրա համար մարդը գնում է։ Այսինքն մարդը կգնի պրոդուկտը, եթե ինքը իմանա դրա արժեքը։ Եթե իմանա, որ այդ այն պրոդուկտն է, որը շատ դառնա, ուղղակի պետք է սովորեք աշխատել։ Ոչ մեկի փոխարեն մի որոշեք, եթե իրաց պետք է, թե չէ։ Ոնց է, որ գնում են խանութում քաղցրի վրա շատ գումար են ծախսում, բայց որով են գնալու դիմ շարքից թանկ է իրենց համար։ Դարձեք փորձառու, ինչ առում, եթե դուք ինքներդ սովորում եք, ընտելանեք որակով պրոդուկտին և սկսում եք ամեն ամիս օգտվել, բնականաբար ձեր հաճախորդներն են, ինչի պետք է չօգտվեն, չէ՞, թե դուք ինքներդ օգտվում եք։ Եթե սիրում եք պրոդուկտը, մի ամաչեք խոսել այդ պրոդուկտի մասին և ներկայացնել։ Ձեր նորեկը և հաճախորդը դա կսովորի և կկրկնի։ Սովորեք ճիշտ հաղորդակցվել, պրոդուկտի հետ ճիշտ աշխատել, զրույցի բռնկվել, ընկերացեք, պահեք հետադարձ կապ։ Եվ ամենակարևորը, եթե ուզում եք մարդը խոսի, հարցրեք։ Ունեք, եթե սպասես, որ մարդը ինքը պետք է հարցնի քո պրոդուկտի մասին, երկար կարող ես սպասես, բայց եթե դու հարցնում ես, ի՞նչ արկից ես օգտվում, արի օգնեմ միասին քո խնդիրը լուծենք այս պրոդուկտով, ես օգտվել եմ, ինձ օգնելա։ Դու արդեն դուրս ես գալի կոնտակտի, և երբ դու հարցնում ես, մարդը պատասխանում է, դուք եք գործարարը, դուք պետք անեք քայլը, բայց քայլը պետք անի տեղին գրագետ սիրուն, հավեսով, ուծրասում են համով ոտով, հա։ Հոսք ուզում եմ փոխանցեմ Քնարիկին Խաչատրյան, քանի որ Քնարիկին ունի շատ երկար տարիների փորձ։ Ողջույն, սիրելի ընկերներ, շնորհակալություն խոսքի համար, Վաներ ջան, շնորհակալություն շատ հետաքրքիր թեմաների համար, ես էլ որպես նորեկ ուշադիր լսում էի, միշտ նաստավիկից սովորելու բաներ կա։ Եվ հենց հիմա այն ինչ որ ձեզ կասեմ, ասելու եմ ինչ որ սովորել եմ մեր իմ նաստավնիկից աշխատելու առաջի օրվանից և կիրառում եմ մինչև այսօր։ Դա այն է, որ քո նորեկը քո կյանքի ընկերն է։ Ուզես չուզես, հիմա հավատաս դրան, թե չհավատաս, դու քո նորեկի հետ անցնելու ես մի ամբողջ կյանք։ Նույնիսկ եթե վստահ չես, որ ինքը երկար է մնալու, կարող է ինքը իրոք թողնի գնա, կարող այսօր գրանցվի, վաղ գնա, բայց այսօր ինքը քո հետ է, ուրեմն դու այսօր շանս ունես լինել իրա ընկերը, լինել իրան օգնական, լինել իրան, ոնց ասեմ, հասկանալ իրա դժվարությունները։ Ամենադժվարը մարդուն հասկանալն է իրականում, բիզնեսը բացատրել ավելի հեշտ է իմ կարծիքով, քան մարդուն հասկանալը։ Ու որպեսզի դու հասկանաս, դու պետք է քո մեջ մի բան կոտրես, էդի հետևյալն է, որ ես, ոնց է, սարի բլբուլ չեմ, այսինքն ես մարդ եմ, ես ամենաառաջինը իրապես մարդ եմ, ունեմ իրա խնդիրները, ունեմ իրա դժվարությունները, եւ փորձել հասկանալ։ Եթե դու փորձեք հասկանալ, մարդիկ սիրով կիսվում են, եւ դա դառնում է ձեր բիզնեսի հիմքը, ամենաառաջինը դա ընկերանալն է։ Երբ իմ նաստավնիկը ինձ ասեց ընկերանաս քնա, ես ասացի ո՞նց, ես կյունքումս ընկեր չեմ ունեցել, ես այնքան քիչ ընկերներ ունեի, սկզբից վախենում էի, դեռ քիչ ունեի, որովհետեւ չէի շփվում, չէ՞, իսկ հիմա շատ ունեմ, որովհետև շփվում եմ, և դա ի շնորհիվ ես բիզնեսի, ես բիզնեսին սովորեցրեց լինել ընկեր և ունենալ շատ ընկերներ։ Այս վերջերս Գրիգորյան Արմինեն էր մի տեղ ասում, չէ՞, որ եթե ուզում ես ունենալ $1,000,000, ունեցի $1,000,000 ընկեր։ Այդպես էլ կա, երբ որ ես ունենամ $1,000,000 ընկեր, կունենամ $1,000,000, ու ես դա կունենամ։ Ինչպես տանել մարդուն գնումների,
սրանք նույնպես կոմպլեքսներ են, որը ես նույնպես հաղթահարել եմ, մենք բոլորս հաշվում ենք, ինչ որ մեկի դրամաբանակը։ Ու իմ հետ այդպիսի դեպքեր եղել է։ Ես փորձում եմ իր գումարները խնայել, իսկ ինքը առնում ամենաթանկը, իրոպե։ Այսինքն, ես ուզում եմ, որ ինքը քիչ ծախսի, բայց հենց ինքը ծախսում է ավելի, ինչու՞։ Բայց դու ինչ գործ ունես, հաշվում ես ուրիշի փողերը։ Դու երբեք չգիտես իր ընտանիքի ինչպիսի գումար է շրջանառում։ Նենց որ դու խորտուր լավը, դու խորտուր լավը, ասակա լավը ես գնով, միջին որակը ես գնով, ու սենց կարելի է գնել նաև ամենաէժանը։ Դու ցույց տուր գոնե բոլոր հնարավորությունները, թող ինքը որոշի ինքը որն է ուզում գնել։ Մյուս բանը այն է, որ երբ որ մենք նորեկ ունենք, մենք ուզում ենք ինքը պատվեր անի այսօր, բայց դա բարդ է։ Միջև ինքը գնայի 10,000 անուն ապրանքատեսականին, կանցնի մի շաբաթ։ Նենց որ եթե ես ուզում եմ, որ իմ նորեկները պատվեր անեն, ես համբերատար, ամեն օր, եթե պետք է օրի երկու անգամ, հիշացնում եմ, օրինակ դու նայել ես մեր վիտամինների բաժինը, հետո օրինակ դու նայեցիր մեր տան մաքրող միջոցները, դու նայեցիր հախուստը, նայեցիր կոշիկը, հետո չէ, ճիշտ ասած ժամանակ չեմ ունեցել, դե լավ, կնայես, կնայես, անպայման կնայես, չես նայել, հենց հիմա մտի, նայի, ես բաժինը նայի, ինչի, նախ որովհետև որպեսզի ինքը կարողանա գնունել, հետո որ կարողանա խորհուրդ տա, որովհետև բիզնեսը առանց գնումների եւ առանց խորհրդատվության չի լինում, ճիշտ է, հիմա, իսկ առաջ իմ մոտ ոնց էր, գրանցեցի, միացրեցի չատին, ասեցի, որ դու կմտնես քո կաբինետ, այնտեղ պրոդուկցիան է, գնաես, եւ իմ նորեկների 80%-ը պատվեր չէին անում, եւ ամենավատը, պատվեր չէին անում, չէին անում, բիզնեսից էլ էին գնում, որովհետեւ որ պատվեր չի, ինքը բիզնեսից գնում է, որ պատվեր չի արել, չի փորձել պրոդուկտը, ինքը չի կարող խորհուրդ տալ, ուրեմն, եթե դու իրոք ուզում ես, որ քո նորեկը հաջողության հասնի, մի ամաչի եւ իրան հաճախ հիշացրու, նայի այս բաժինը, նայի այն բաժինը, նայի մյուսը, նայի մյուսը, թեկուզ եւ ինքը մեկ շաբաթ է պրոյեկտումը, ու հետո իրան հիշացրեք, որևէ բաժինը նորից ուսումնասիրելու մասին, ու դու կտեսնեք, որ ինքը շատ բաժիններ չի նայել, 10,000 անուն ապրանքը հլը փորձեք մի օրում նայել, դա անհնար է, մեկ շաբաթ է պետք, 10 օր, հլը ես ինքս մինչև հիմա լիքը բաներ բացում, կարդում, ուսումնասիրում եմ, արդեն 5 տարի է ֆիրմայում։ Նենց որ պրոդուկտը երկարատև ուսումնասիրության կարիք ունի, որը պետք է ուղղակի որպես սպոնսոր ամեն մեկը իր նորեկին անընդհատ ասի նայի, անընդհատ ասի նայի, անընդհատ ասի նայի։ Եվ մի բան էլ, քանի որ խոսեցինք պրոդուկտից, խոսեցինք գներից, ներկա տնտեսական և քաղաքական իրավիճակի հետ կապված մեր ֆիրմայում սպասում են թանկացումներ։ Ես հույսով եմ, որ դուք պանիկայի չեք մատնվի, դա բոլոր ֆիրմաներ մալիներու, դա նորմալ է, հնարավոր է, որ բավականի լուրջ թանկացումներ ունեն։ Ուղղակի հասկանում եք այսպես, բիզնեսը, բիզնեսում լինելու են, բիզնեսում միշտ կա գնաճ, եթե դուք ուսումնասիրեք ձեր առած օրինակի ասում 3 տարվա ապրանքը, տեսնեք, որ ինքը այսօր արդեն 30-40% թանկացում է։ Դե ինչ արած, երբ որ սենց իրավիճակը, թանկացումները մի քիչ ավելի արագ են լինում, նենց որ ես ուզում եմ պատրաստել, դա մեզ չի խանգարի, հակառակը, հակառակը, ես օրինակ մեր ֆիրմային մի քանի անգամ դիմել եմ, ասում եմ, ոնց կարելի է, տենց հրաշալի պրոդուկտը, տենց այժմ վաճառել, թանկացրեք ապրանքը, ես շատ եմ առաջարկել, մարդիկ ինձ չեն լսում, նույնիսկ ֆիրմայի ղեկավարությունը զարմանում էր, ասում էր, մեր առաջին լիդերն է, ասում է, թանկացրեք, սա ասում է, նեժանացրեք, քնայեք, ասում է, թանկացրեք, որովհետև ես սպառող եմ, միջև Faberly գալի, ես այդ նույն սպառողն եմ, ես առնում եմ նույն գնով ամորակ ապրանք, եկել եմ Faberly, առնում նույն գնով 10 անգամ որակով ապրանք, ես պատրաստ եի ավելին վճարել, բայց ինձ անից չեմ ուզում, եւ դրա համար ես առաջարկում եմ, թանկացրեք, որ մարդիկ գնահատեն, իրականում մարդիկ գնահատում են թանկ ապրանքը։ Հիշեք, ես օրինակ մտա խանութ, իմ ամուսինը գիտի, որ մտնում ենք արդեն ծիծաղելու համար, վաճառում են, ասում են, իրան թամբ է ցույց տվել, դե դիջի, որտեղ իմ մեջ հոգեբանորեն նստած է, եթե թամբ է, լավն է, չգիտես ինչու այդպես է, բայց դա այդպես է, եկեք ճիշտ հասկանանք, որտեղ սովորաբար գինը որոշում է որակը, ճիշտ է, սովորաբար, ոչ միշտ, ոչ միշտ, բայց օրինակ մեր պրոդուկտի դեպքում ինքը արդեն թամբ վաճառ է, հիմա աշխատանքային անկյոս, բոլորս աշխատում ենք տանը, խալաթով, պիժամայով, հարմարավետ, հա, մազերը ստեղ խաթաթաց, էլ լավ է, բայց աշխատանքային անկյունը պետք է լինի աշխատանքային,
Իմ համար իմ նպատակը դա իմ կյանքի իմաստն է։ Ինչ նպատակ եմ, որտակ եմ լինի։
Խոսեցինք սպորտից, ուրեմն առողջությունը դա իմ համար նպատակ է, դրա համար ես ամեն օր մեկ ժամ մարզվում եմ։ Հենց որ եթե դուք ունեք նպատակ, դուք դրան կարող ասեք, ուղղակի ժամանակ տրամադրեք, ոնց որ ասեք իմ նաստավնիկը։ Սխոյիներ, սոս ցանցեր, այդ սարսափելի էր, ամենադաժան բանի իմ համար հետ էր, որ ես պետք է նկարեի սթորի, ու իմ նաստավնիկները ինձ անդադար ասում են, ոնց կգնի։ Մարդ, սենց սոցիալական կայքով աշխատի, օմոթ է, քնարիկ, մի հատ նկար դի, մի հատ վիդեո դի, մի հատ տեսքի, մի հատ այն դի։ Գիտեք, ես ես ճիշտ ասեմ, երկու ճանապարհ կա սիտիվոյ մարքեթինգում, կամ խելացի ու արագ ու հեշտ, կամ դու անում ես ոնց դու ուզում ես, մի քիչ դանդաղ։ Այսինքն անցնելով բոլոր այդ սխալների միջով, ով որ կարողանում է ռիսկի գնա եւ անի խելացին ճիշտը, ինքը ուղղակի արագի արագա հասնում հաջողության։ Այդքան բան, այսինքն ընդհանրեն արագության մեջ է։ Թե չէ, եթե դու մարդուն գրեցիր նամակ, սոցկայքերում դու չունես նկար։ Ես ունեմ այսպիսի դիրեկտոր, որ սոցկայքերում նկար չուներ, երբ ինքը դառնում է դիրեկտոր։ Երբ որ գնում էր մարդուն, ասում էր բարև ձեզ, ես ձեզ առաջարկում եմ ես ինչ բանը, հատուկ հաջորդը գնում էր իր անձնական նկարը։ Իսկ ես եմ, որտեղ սոցկայքում դա չունի, չէ՞։ Ես եմ, ես իմ երեխեն ա, ես իմ ամուսինն ա, ես իմ տունն ա, որտեղ ինքը չուներ դա, բայց ինքը դիրեկտոր դարձա, որովհետև ինքը աշխատեց, ինքը ամեն օր գրեց, ինքը ամեն օր առաջարկեց։ Ամենամեծ հաջողության հասնելու ամենա հաստատ ճանապարհը դա գործողությունների ճանապարհն է։ Շատ գործողություններ, սկզբում քիչ արդյունք, հետո շատ գործողություններ, մի քանի մի քիչ ավելի շատ արդյունք, շատ գործողություններ, ուրեմն շատ արդյունք։ Բոլոր հաջողակների ճանապարհը դրանք գործողությունների ճանապարհներն են եղել։ Այսքան իմ խոսքի վերաբերյալ այսօր, եւ հիմա ես հրավիրում եմ բեմ մեր թիմի բոլոր տնորեններին, խնդրում եմ միացեք մեզ, որպեսզի մենք շնորհավորենք մեր թիմի բոլոր աղջիկներին, ովքեր հասել են իրենց կարիերային հաջողության։ Եկեք պատժանենք, կանցնենք, նկարվենք, բարենք։ Նարա, աղջիկներ, ես ամեն օր շնորհակալ եմ ձեզ, որ դուք ինձ վստահեցիք, որ դուք ինձ լսեցիք, որ դուք իմ հետ եք, որ դուք նվիրված եք ձեր գործին, ձեր բիզնեսին, ձեր ընկերական շրջապատին ու ձեր թիմին, որովհետև ձեզ ողջունում է այս այս հրաշալի թիմ։ Շնորհակալ եմ ձեզ բոլորին, որ իմ հետ եք, շնորհակալ եմ։ Հիմա ես Կստարվենք հիմա ձեզ հետաքրքիր բան ասպասում, կան է, նաստարվին։ Հիմա խնդրում եմ տնորենները մնան, մնացածը կամ են նստել։ Հիմա մենք շնորհավորելու ենք մեր թիմի աղջիկներին։ Կարեք բարել, շարժվեք, Օֆելիայի կխփեք այդ ընթացքում նկարեք։ Աղջիկներ, հիմա ում անունը որ կարծում ես, մոտեցում ա մեզ, վերցնում ա իր սերտիֆիկատը ու մի հատ նկարվում ա ու արագ նստում ա։ Եկեք կանչենք Մարիա Գրիգորյանին։ Ո, ինքը Ֆրանսիայում ա, ինչ չենք ասում։ Էդիտա Բաղդասարյան։
Շաբոյան Լիլիթ. Lider.
Mejanian Armine, lider. Masian Arax, lider. Nicolian Anuș, lider.
Petrețean. Ava, poftim noi. Շատ ուրախ եմ ու հպարտ եմ, որ գտնվում եմ նման ընկերությունում, ճանաչում եմ նման մարդկանց, նման ուժեղ հսկայական թիմում, եւ
Ես միշտ տեսեք, չգիտեմ, որոշ մարդկանց մոտ միշտ վախը եղել պապերլիկ ասելով, բայց ես ի սկզբանե գլուխս բարձր, միշտ հպարտ ասել եմ, այո, ես աշխատում եմ ռուսական միջազգային պապերլիկ ընկերությունում, երբեք չեմ ամաչել, միշտ իմ ընկերությունը հպարտորեն եմ ներկայացրել, սիրում եմ իմ ընկերությունը, սիրում եմ իմ ֆիրման և շնորհակալ եմ իմ նաստավնիկներին, Կայանե Հակոբյանին և Քնարիկ Խաչատրյանին, իմ շատ սիրելի, այսօր շատ կանայք, այսօր քո շնորհիվ վաստակում են բավականին գումարներ, դարձել են ֆինանսապես ազատ, անկախ և ամենակարևորը իրականացրել են իրանց երազանքներն ու նպատակները։ Ես ամեն անգամ նայելուց մեր աղջիկների հաջողության անկեղծ աղջիկներ ձեր հետ հավասար արտասվել եմ։ Քնար, քնքուշ դու մի էակ, նուրբ ինչպես մանուշակ, արևի պես շողշողում ես, ռապու գրած խենտն ես, շնորհավորում եմ քեզ, քնարս, արժանի մարդ, արժանի մարդ, արժանի կին, բոլորիս կողմից ես կարող եմ վստակ ու ուղղ բարձր ասել, բոլորիս կողմից սիրված անձնավորություն, սիրում եմ քեզ, քնար ջան, և մեկ րոպե սպասեք, և հոլիվուդյան աստղերին կամ ընդհանրապես աստղերին տալիս են Օսկար։ Այսօր իմ համար և բոլորիս համար մեր աստղը Քնարն է, և ես ուզում եմ այս Օսկարը մաղթել իրան։
բոլորին ողջունում եմ գայջանիկին ախնջում եմ։ Իհարկե մեր հիմնաստանի տեսակարներն են, ինչպես եւ ձեր։ Շնորհավորում եմ քրկին։ Բայց եկեք հիշենք, որ սկսել է Գայանից, եթե Գայանեն որոշում չկայացներ, քնարի հետ, չորոշեն իրար հետ, նաև քնարը չկայացնեն, հետևաբար մենք էստեղ չենք լինի։ Այնպես որ շնորհակալ ենք ձեզ, Եսուսից եւ բոլորից։ Դուք մեր կյանքում կաք, ապրեք։ Այսօրվա գոհարը ես եմ նարաց։ Կեսնեշ, այսօրվա մեր սեմինարը ավարտվում է։